Ես հիմա ձեզ հարց կտամ։ Հիմա տեսեք, իրանք կալանավորել են ու կալանավորմեն ինչի համար, կամ որ պետք հայկը գործին խոչընդոտի կամ խախտի։ Այդպիսի տեսակ է Արուշանյանը։ Հիմա ես կեզ ասեմ, սա մենակ Արուշանյանի հարցը չի, սա ամբողջ հայ ազգի հարցն է, որ իշխանությունը մի մարդու ձեռքում է, օրենքը մի մարդու ձեռքում է, մի մարդ է ասում, կամ սենց է, կամ նենց։ Այս մեր պետությունը այդ պետությունն է, որ այսօր, իսկ մեր գործիչների արարքը թույլտված սխալը Արուշանյանի կարգը, վերջին մեր քաղաքի աշխարհի ստորությունն է, որ մենք թույլ տվել ենք, մեզանից խլեն տան։ Այն տղու, որ ոչխարը պահելու բիզնես են դարել, մարդ են դարել, մարդկանց օգնել են իրանց քրտնքով այսօր և իրանց տրած գումարները հաշվում, դաժե տնում են հաշվում են, քնչական բանը ինչի են հաշվում, ինչի են հաշվում, այդ մարդը թալան չի տիրում, այդ մարդը իրա աշխատաված չի ստացել, հալա մի բան էլ տրել է, բաժանել է, քեսի մի ասում, դուք ես քեսիներին փոխվել, դու բան ես անում, դու կաշարք ես տալիս, ախպեր ժամու, այսինքն որ դնում ես փող եմ տալիս, քեսի մի ապրի չմեռնի, դարմա ես կաշարք եմ տալիս, եմեք այդ ամբողջը մեր ժողովուրդ չի ես կանոնով հանդես, մենք եթե կանգնեիք ոտի վրա, իրան չէին կարող տանել, մենք թույլ տվեցինք, մենք այդ սխալը թույլ տվեցինք, մենք այնքան թույլ էինք, որ Զանգեզուր աշխարհը բոլոր պատերազմական ժամանակները շրջաններում այդ պատմությունները ես չեմ ուզում առաջ բերեմ, Զանգեզուրին ոչ մեկը չի կարա ասել խոսի, բայց տեսակ մարդիկ խոսեցին մեզ, խոսեցին և մեր ամեն արժանավայրը տուն բռնեցին տարան, նենց սա շտով, ես այդ բառի համար կներեք, որ ասում եմ, ռուսերեն եմ ասում, եթե հասկացան, ես չեմ հասկանում, ասենքը եթե դու ուզում ես այս երբոքին քեզ ընտրեն, ես էլ ուզում սրան ընտրեմ, ուրեմն ես դավաճան եմ, դա ինչ են նշանակում, ես չեմ հասկանում, ես չեմ կարում տեղավորվել, ես ինքս 5 տարի քաղաքական դպրոց եմ ավարտել Բաքու, քաղաքականությունը գեմ օպտի դո, բայց ես դես բան չեմ տեսել, իմ աշխատած տարիների կոմունիստների ժամանակ աշխատել եմ, ես դես բան չեմ տեսել, որ մարդը մեկին չսերի ասել, սա որ ինչ չի սուրում տարը կալանավոր է, դա ոնց է լինում, ու ես խնդրում եմ ամբողջ Գորիսի հասարակություն ուրիշների հետ գործ ունեմ, եթե նամուս թեսի կամ ոտի կանգնեն, ես այս տարիքում բոլորից առաջ չկինեմ, պահանջեք, որ մեր ղեկավարին բերեն, մեր աշխարհի տուն բերեն, վերադարձնեն մեզ։